Դե ինչ սկսվեց այն, ինչից ավելի շատ վախենում էինք։ Իրանը պաշտոնապես հարձակվեց Իսրայելի վրա, իսկ սա նշանակում է արճակատում ևս մեկ տարածաշրջանում։ Արցախի գրավյալ, ջրականի և կովսականի շրջաններում կուտակված են իսրայելական հատուկ ծառայությունների զորքեր, ինչը նշանակում է Իրանի, Իսրայելի և հետևաբար Ադրբեջանի, Թուրքիայի ռազմական բախում նաև Արցախում, եթե իհարկե պատերազմը դառնա մասշտաբային։ Հուսով եմ Հայաստանի զինված ուժերն արագ բերվում են բարձր մարտական պատրաստության վիճակի։ Գրում է լրագրող Նայիրի Հոխիկյանը։ ՀՀԿ խորհրդի անդամ Տիգրան Վարդանյանի Facebook-յան գրառումը. 330 բալիստիկ հրթիռ և դրոններ արձակած Իրանն ու 326 թիրախ խոցած Իսրայելը։ Այդ որ գրում եք, ասեց ու արեց, կներեք էլի, բայց ինչ արեց։ Անհաջող գործողություն է իրականում եղել Իրանի կողմից, մեղմ ասած անհաջող։ Մեծամասամբ Իրանի արձակած հրթիռներն ու դրոնները խոցվել են Սիրիայի և Հորդանանի օթային տարածքում։ Ամեն ինչ կսկսվի, եթե Իսրայելը պատասխանի։ Իսրայելի պատասխանն Իրանի հարձակմանը կհամակարգվի դաշնակիցների հետ, այս մասին գրում են New York Times-ը, վկայակոչելով իսրայելցի պաշտոնյային, այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Հիշեցնենք, որ Իրանը գիշերվա ընթացքում ավելի քան 300 ԱԹՍ և հրթիռ է արձակել Իսրայելի ուղղությամբ։ Բլոգեր խմբագիր Արամ Գևորքյանի Facebook-յան գրառումը. Իրանի հարձակումն Իսրայելի վրա մի քանի ասպեկտով է առանձնահատուկ։ Սա պատմության մեջ ամենամասշտաբային անօթաչուների հարձակումն է և պատմության մեջ առաջին անգամ Իրանն իր տարածքից է հարձակում գործում Իսրայելի վրա։ Աշխարհը սենց խառն է եղել մեկ էլ երկրորդ համաշխարհայինին։ Իսրայելը հաջողությամբ հետ է մղել Իրանի հարձակումը, այս մասին X-ի իր էջում գրել է Իսրայելի վարչապետ Բենյամին Նեթանյահուն։ Մենք որսացինք իրանական թիրախները, հետ մղեցինք հարձակումը և միասին կհաղթենք, հավելել է նա։ ԱՄՆ զինվորականների օգնությամբ Իսրայելը խոցել է Իրանի կողմից արձակված գրեթե բոլոր անօթաչու թռչող սարքերն ու հրթիռները, այս մասին հայտարարել է ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ Նա նշել է, որ իր ցուցումով ԱՄՆ-ն նախորդ շաբաթ լրացուցիչ ուժեր էր տեղակայել մերձավոր արևելքում, այդ թվում հակահրթիռային համակարգեր։ Ավելի վաղ Իսրայելի պաշտպանության բանակը հայտնել էր, որ Թեհրանն ավելի քան 300 ԱԹՍ և հրթիռ է արձակել, որոնց մեծ մասը խոցվել է։ Իսրայելի պաշտպանության բանակը հակահարված կտա Իրանին առաջիկա 48 ժամվա ընթացքում, այս մասին հայտնում են իսրայելական աղբյուրները։ Մենք ասացինք, որ եթե Իրանը հարձակվի Իսրայելի վրա, Իսրայելը կհարձակվի Իրանի վրա։ Սա մնում է ուժի մեջ, ասել է հրեական պետության արտգործնախարար Իսրայել Կացը, որի խոսքերը մեջբերում է բանակային ռադիոն։ Իրանն ավարտել է Իսրայելի դեմ իր գործողությունը, սակայն անհրաժեշտության դեպքում պատրաստ է հետագա գործողությունների։ Այս մասին հայտարարել է Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետ Մոհամադ Բաղերին։ Լավ մտածված մարտավարության և մանրակրկիտ պլանավորման շնորհիվ ոչ երկաթե գմբեթ հակահրթիռային պաշտպանության համակարգը, ոչ էլ սիոնիստական ռեժիմի հակահրթիռային պաշտպանությունը չկարողացան էականորեն հակազդել այս գործողությանը, ասել է գեներալ Բաղերին, հավելելով, որ օպերացիան հասել է իր նպատակներին։ Նրա խոսքով գործողության թիրախը եղել է տեղեկատվական կենտրոնը, որը տեղեկատվություն է տրամադրել սիոնիստական գործողության համար Դամասկոսում գտնվող Իրանի հյուպատոսության շենքի վրա հարձակման նպատակով, ինչպես նաև իսրայելական Նևաթիմ ավիաբազան։ Եվրամիությունը դատապարտել է Իրանի հարձակումն Իսրայելի վրա։ Համապատասխան հայտարարությամբ է հանդես եկել ԵՄ-ի դիվանագիտական ծառայության ղեկավար Ժոզեփ Բորելը։ Եվրամիությունը խստորեն դատապարտում է Իրանի անընդունելի հարձակումը Իսրայելի վրա, գրել է նա սոցիալական ցանցի իր X էջում։ Այս մասին փոխանցում է 10-ը։ Բորելը հավելել է, որ սա աննախադեպ էսկալացիա է և լուրջ սպառնալիք տարածաշրջանային անվտանգության համար։ Հիշեցնենք, որ ավելի վաղ տեղեկացրել ենք, որ Իրանը տասնյակ անօթաչու սարքել է արձակել Իսրայելի ուղղությամբ, իսկ Իսրայելի բանակը հաստատել է տեղեկությունը։ Ավելի ուշ Սպիտակ տունը հայտարարել է, որ կաջակցի Իսրայելին Իրանի հետ հակամարտությունում։ Ազգային ժողովի նախկին պատգամավոր Արման Աբովյանի գրառումը։ Ինչպես և կանխատեսում էինք, իրանական հարվածն Իսրայելին ավելի շատ տեղեկատվական նշանակություն ուներ, քան կիրառական։
Իրանական 150 բալիստիկ հրթիռ եւ 300-ից ավելի ԱԹՍ փորձեցին ճեղքել իսրայելական հոպը, բայց խոսել իսրայելի տարածքում զանգվածային ավերածությունների մասին չի կարելի։ Հաստատված է միայն Նեգև անապատում իսրայելական ռազմաբազայի մոտ տեղի ունեցած պայթյունների մասին։ Մի խոսքով իսրայելցիներին ստացվեց չեզոքացնել զանգվածային ավերածությունները, իսկ Իրանին հաջողվեց տեղեկատվական եւ դիվանագիտական դաշտում ավելի մեծ աղմուկ բարձրացնել, քան մարտի դաշտում։ Մի խոսքով ոչ Իրանը տակ մնաց, ոչ Իսրայելը լուրջ տուժեց։ Ինչպես ասում էր դասականը, «Վաստոկ ձելը տոնկա է, Պիտրուխա»։ Իսրայելը հայեր թերթի գլխավոր խմբագիր Արտյոմ Չերնամորյանի Facebook-յան գրառումը. Աստուն Փարք, զոհեր եւ վիրավորներ մեր համայնքը ճունի։ Ապրիլի 13-ից 14-ի գիշերն Իրանն արձակել էր 185 անօթաչու թռչող սարք, 110 բալիստիկ հրթիռ եւ 36 թևավոր հրթիռ։ Հրթիռների մեծ մասն արձակվել էր Իրանից, մի մասը Իրաքից եւ Յեմենից։ Տագնապները հնչել էին երկրի մի քանի տասնյակ շրջաններում, հիմնականում Հյուսիսում, Նեգևում, հարավային եւ երկրի արևելյան շրջաններում։ Կենտրոնը համեմատաբար հանգիստ էր։ Հրթիռի բեկորներից ծանր վիրավորվել են Նեգևում գտնվող Բեդվինական համայնքից մի 7-ամյա աղջիկ։ Բալիստիկ հրթիռների ճնշող մեծամասնությունը ոչնչացվել են իսրայելի հակաօդային պաշտպանության համակարգերի կողմից։ Անօթաչուների մեծ մասը խոցվել են իսրայելի ԱՄՆ-ի, Մեծ Բրիտանիայի եւ Հորդանանի ինքնաթիռները։ Տեղի են ունեցել նաեւ երկրի ներսում ահաբեկչական հարձակումներ։ Թիկունքի ծառայությունը Երևանից չեղարկել է բոլոր ճամբարներն ու հավաքները, կրթական բոլոր հաստատությունները փակեն ոչ միայն արձակուրդի պատճառով։ Ցույցերն ու հավաքներն արգելված են։ ԱՄՆ նախագահն ու իսրայելի վարչապետը քննարկել են դաշնակիցների հետագա անելիքները։